սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սկսեմ ամենակարևորից։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը հունվարի 1-ից մտել է ուժի մեջ։ Արդեն կահարուցված 206 քրեական գործ։ Հասկանալի է դառնում ընդդիմություն կոչվածները ինչի համար են արյունահեղության կոչեր անում, քաղաքացիական պատերազմ հրահրում, անկարգություններ սադրում, ատելության կոչեր անում։ Այնինչ ունենում է սկիզբ, ունենում է նաև իր տրամաբանական ավարտը։ Հուսանք գոնե այսքանից հետո կառավարությունը ավելի զգոն կլինի և կվերադարձնի Հայաստանի Հանրապետությունից գողացված միլիոնները։ Հմուտ դիվանագետ լինել հարկավոր չէ, որպեսզի հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը փողի կարիք չունի, փողը երկրի ներսում է, պարզապես այն գողացել են, իսկ գողոնի տեղը բոլորն էլ գիտեն, արդեն երկարուձիկ 33 տարի։ Արդեն քանի օր է Սադրիչ լրատվականները խոսում են ինչ-որ անհասկանալի մտածածին փաստաթղթերից, որը իբրև թե պատրաստվում են ստորագրել, և արդեն որ երրորդ օրն է, Հայաստանն ամենաբարձր մակարդակով հայտնում է, որ Ադրբեջանը փաստացի ձգձգում է նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության կյանքի կոչումը։ Հայաստանը պարզ ասում է, որ համատեղ հայտարարության ոչ մի այլ դրույթ չի կարող քննարկվել, քանի դեռ Ադրբեջանը չի վերադարձնում մեր գերիներին, պատանդներին, այսինքն բոլոր այն անձանց, ովքեր գտնվում են Ադրբեջանում, ու այդ թվում նաև նրանց, որոնց Ալիևն անվանում էր ահաբեկիչ, թույլ չի տալիս իրականացնել լայնածավալ որոնողական աշխատանքներ, խոչընդոտում է զոհվածների մարմինների հայտնաբերմանն ու դուրսբերմանը։ Սա շատ կարևոր արձանագրում է կեղծ ու սադրիչ մեդիաների լուրերի տարածման ֆոնին։ Անգամ դեռևս հստակ չէ, թե հունվարի 11-ին Մոսկվայում հանդիպում լինելու է, թե ոչ, իսկ այդ լրատվականները արդեն սցենարներ են գծել, վերջացրել, արդեն Հայաստանն են ամբողջությամբ հանձնել Ադրբեջանին։ Ընդդիմության չարությունը չափման միավոր չունի, պետք է նոր տերմին ավելացնել, որը կկոչվի «ատելություն պլյուս անվերջություն»։ Հակոբ Սարգսյանն այս թեմայի վերաբերյալ շատ դիպուկ գրառում է կատարել, որը ներկայացնում եմ, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ 1946 թվականին Նյուրնբերգյան դատավարությունում զինվորական տրիբունալը մահապատժի է դատապարտել լրագրող Յուլիուս Շտրայխերին, որը ֆաշիստական շտուրմավիկ թերթի խմբագիրն էր ու երկար տարիներ գերմանացիներին քարոզում էր ատելություն ու անհանդուրժողականություն այլ ժողովուրդների հանդեպ, ու մոգոնում և տպագրում էր սուտ, հորինովի ու հակասեմիտական նյութեր։ Երբ նրան դատապարտեցին մահապատժի, նա զարմանքից գոռում էր, թե կյանքում մարդ չի սպանել, ոչ ոքի նույնիսկ չի վիրավորել, ինչի համար են իրեն դատապարտում, սակայն նա բնականաբար շատ լավ գիտեր խոսքի ուժը հասարակության վրա, ու լավ էլ հիշում էր, թե գերմանացիներին որքան ստեր է մատուցել ոչ արիական ժողովուրդների մասին։ Այժմ ինչ կուզեի ասել, նախ, որ մեր հայ լրագրողները, հատկապես հայելու Անժելան, 168-ի Սաթիկը, Արմնյուզի ու 5-րդ ալիքի հաղորդավարները, կոնկրետ Դավիթ Սարգսյանը, Արմինե Օհանյանը, Կարմեն Մարմենները, Երկիր Մեդիայի Գեղան Մանուկյանը և մյուսները մշտապես հիշեն Յուլիուսին և նրա մահապատիժը։ Ու հետո, որ միշտ գալու է գրածների համար պատասխան տալու ժամանակը։ Ալիք Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. «Հեղափոխական Թավիշ, երեք այսօր վաղը առավել ևս ավելին եմ ատում քեզ, Թավիշ, դու ամեն օր, ամեն ժամ և ակնթարթ հետաձգում ես երկրիս արդարադատությունը և իրական ժողովրդավարությունը, Թավիշ, դու ամեն պահ խաթարում ես մութ ուժերին և բզկտում առողջ մտածելակերպը, Թավիշ, դու ամեն վարկյան թուլացնում ես երկրիս հզորությունը, Թավիշ, դու ամեն քայլի տարակուսանքի մեջ ես թողնում համայն հայությանը, Թավիշ, դու դավաճանին առաջ ես մղում, իրական հերոսին ես մոռանում, Թավիշ, դու այս պահից պետք է թաղվես ու մոռացվես հանուն մեր ազգային վեհ նպատակների, Թավիշ, դու պետք է չքվես հանուն մեր համաշխարային հայության միասնության և ինքնամաքրման, Թավիշ, դու ունես վերադառնալու իրավունք միայն ու միայն այն ժամանակ, երբ կունենանք մեր հզոր միասնական զարգացած և իրական արդար և ժողովրդավարական Հայաստանը»։ Պայմանագրային զինծառայող Շուշացի Արայիկ Գաբրելյանը վերականգնողական բուժում է ստանում Երևանում նա նոյեմբերի 4-ի առավոտյան, Լաչինաձորում վիրավորում է ստացել, մինչ այդ թեժ մարտերի ընթացքում հասցրել է թշնամու մի քանի տանկ խոցել։ Արայիկը բեկորային վնասվածք է ստացել, վնասվել է ոտքերը։ Տարբեր բուժհաստատություններում բուժում է ստացել, հիմա արդեն ձեռնափայտով կարողանում է քայլել։ Ասում է, բուժհաստատություններում գուցե շենքային պայմանները անբար ոք են, բայց բուժաշխատողները անչափ հոգատար են։ Արայիկն ասում է, հրաշքով է ողջ մնացել։ Թեժ մարտերի ընթացքում մի պահ փամփուշտը ձեռքից
գլխիցս ընկավ, գրացա որ վերցնեմ ու հենց այդ պահին գլխիցս վերևով թշնամու փամփուշն անցավ։ Տղաներն էլ տեսան ու ապշել էին։ Եթե իմ փամփուշը ձեռքիցս վայր չընկներ ու չկրանայի այն վերցնելու, հիմա հաստատ ողջ չէի լինի։ Այդ փամփուշտի վրա խաչ եմ քանդակել ու որդուս տվել, քանի որ որդիս փոքր է։ Կնոջս ասել եմ՝ «Պինդ պահեք այն, թալիսմանի նման պահեք»։ For Rights AM-ին պատմում է Արայիկը։ Նա երկու երեխա ունի, որդին 3 տարեկան է, դուստրը 2, հիմա Արայիկի կինն ու երեխաները Երևանում վարձով են ապրում, իսկ ինքը դեռ պետք է վերականգնողական բուժումը շարունակի մասնագետների հսկողության ներքո։ Մի բարերար կա, նա այդ ամբարձը տվել, չգիտեմ ինչ է լինելու, ոչ տուն ու տեղ ունենք, ոչ էլ աշխատունակ եմ, որ ընտանիքի սպահեմ»։ Նա սրտում է Արայիկը։ Արայիկի հոբին նկարելն ու քանդակելն է, վերականգնողական կենտրոնում գտնվելու օրերին իր սիրած աշխատանքով է զբաղվում, հարազատ Շուշիում գտնվող Սուրբ Ամենափրկիչ Խազանչեսոտ եկեղեցին է նկարել, նույնիսկ իր ձեռնափայտի վրա է խաչ քանդակել։ Արայիկն ապրիլյան պատերազմին ևս մասնակցել է, ասում է, այդ պատերազմից հետո միշտ էլ վստահ է եղել, որ թշնամին չի հանդարտվի, դարձյալ լայնամասշտաբ հարձակումներ կսկսի, բայց այդուամենայնիվ պատերազմը անսպասելիորեն սկսվեց։ Որպես պայմանագրային զինծառայող ես միշտ սպաներին խնդրում էի ինձ սովորեցնել տարբեր զինատեսակներ տիրապետելու հմտությունները, քանի որ գիտեի թշնամուն ետ մղելու համար ամեն ինչի պետք է պատրաստ լինենք։ Անկեղծորեն եմ ասում, պատերազմի օրերին ես չեմ տեսել մեկին, որ փախել է մարտի դաշտից, բա 18-ից 20 տարեկան առյուսները, այդ ինչ հերոս երիտասարդներ ունենք, բարերով ասելու ու նկարագրելու բան չէ։ Ամենավտանգավոր տեղերն էլ պատրաստական մորեն գնում էին, եթե կար մարտական խնդիր, որևէ մեկը ետ չէր կանգնում։ Հերոսների սխրանքներն են վերհիշում, Արայիկը։ Նրա հայրը մասնակցել է արցախյան պատերազմներին, 2 անգամ վիրավորում է ստացել, այժմ էլ վետերանների միության անդամ է։ Արայիկի համար հայրը քաջ հայի վառ օրինակ է եղել։ Պատերազմի օրերին միայն մի բանից էին վախենում, մտածում էի, եթե հանկարծ զոհվեմ, մորս սիրտն այդ ցավին չի դիմանա։ Պատերազմի ժամանակ մարդու միջից վախնել է անհետ կորչում։ Մենք միայն մտածում էինք մարտնչելու, հայրենի հողը պահելու, մեր ընտանիքը թշնամուց պաշտպանելու մասին։ Մի երկու բար փոխանակելու ընթացքում խոսում էինք պատերազմի, մեր հողերի ու հայրենիքի մասին։ Մեկ էլ սրտներիցս արյուն էր գնում, երբ մեր տղերքն ընկնում էին, պատմեց Արայիկը։ Շուշացի Արայիկն ասում է, դեռ չի հավատում, որ մեր Շուշին թշնամին զավթել է։ Ես դեռ շոկի մեջ եմ, չեմ հավատում, որ Շուշիում գտնվող տունս թշնամուն է հասել։ Միշտ անկախ ինձանից մտածում եմ, որ երբ վերականգնողական բուժումն ավարտվի, Շուշի են վերադառնալու։ Ես 10 տարի է պայմանագրային զինծառայող եմ եղել։ Իմ ու կնոջս ողջ աշխատանքը ծախսել ենք մեր տան վրա, տունն ենք շենացրել։ Իմ տունն ու հողամասը դեռ մի կողմ, շատ չեմ մտածում դրանց մասին։ Բա մեր Շուշին, մեր եկեղեցիները, մեր խաչքարերը, էլ մերը չեն, ինչպես կարող են մերը չլինել։ Ես այս մտքի հետ ոչ հաշտվել եմ, ոչ էլ կհաշտվեմ։ Ես մեծ հավատ ունեմ, որ դեռ վերադարձնելու ենք այն, ինչը մերն է, եզրափակեց Արայիկը։ Եթե 17 կուսակցությունները փողոցում չլինեին, Նիկոլ Փաշինյանի իշխանության 7-ը 40-ը եղած կլիներ։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ժողովրդական հայրենիք կուսակցության նախագահ Պետրոս Մակյանը։ Պարոն Մակյան, արտահերտ ընտրությունների օրակարգի շուրջ Նիկոլ Փաշինյանը հանդիպումների շարք է սկսել։ Պատրաստվում եք արդյոք հանդիպել։ Ճիշտն ասած, մենք մեր դիրքորոշումը հրապարակային ասել ենք, մասնավորապես երկրում խորացող քաղաքական ճգնաժամը կանխելու համար արտահերտ ընտրությունների ժամկետները օրը պետք է հայտարարել, բայց այդ ճգնաժամից չեն կարող դուրս գալ Նիկոլ Փաշինյանի անձով, նա պետք է հրաժարական տա։ Նիկոլ Փաշինյանը կամ որևէ մեկը, եթե նույնիսկ ես լինեի, եթե պարտվեի, մնայի, դա ճգնաժամի խորացման արգումենտը կլիներ, որից հետո անձումային կառավարություն պետք է ձևավորվի, իսկ իշխող ուժը քաղաքական ակտիվ միավորների հետ համաձայնեցված 6 ամսից մինչև 1 տարվա ընթացքում պետք է իրականացնի ընտրություններ։ Ինչ վերաբերում է հանդիպել չհանդիպելուն, նման խնդիր գոյություն չունի։ Ազգային առաջընթացը, ազգային ինքնորոշում միավորումը, ժողովրդավարական հայրենիքը, հայ կառուցողական կուսակցությունը, հայրենիք և պատիվը, հայքը և պահպանողական կուսակցությունը հայտարարել են նոր համախմբման մասին, ինչ ակնկալիքներ ունեք։ Հավելեմ նաև այն, որ այդ հայտարարությունը, որը ընդունվեց 7 կուսակցությունների կողմից, նույն մտահոգությունների տիրույթում է։ Բնականաբար, քննարկումները շարունակվելու են այդ ուժերի հետ։ Մենք փորձում ենք ներգրավել այդ մտահոգ քաղաքական ուժերի, նկատի ունեմ ժողովրդավարական ուժերի։ Փորձելու ենք քննարկումները շարունակել այն քաղաքական ուժերի հետ, որոնց հիմնական ելակետը մարդու իրավունքներն են, ազգային շահերը և ժողովրդավարությունը։ Կարծում եք, այլ ընտրանք կարողանալու ենք ներկայացնել։ Քանի որ քննարկման սկզբնական փուլում են գտնվում և խնդիր է դրված, որ հանրությունը այլ ընտրանք է փնտրում, իսկ այլ ընտրանք չկա, միայն նախկին իշխանություններն են և այս իշխանությունը, որոնք երկուսն էլ կառավարվում են Կրեմլի կողմից, մենք համախմբվում ենք։ Այլ ընտրանք առաջարկելու հանրությանը, այլապես այս ճգնաժամից դուրս գալու ելքը կլինի այն,
որ 5-րդ շարասյունը մեր պետությունը ինքնիշխանությունը կտանի կմիացնի Ռուսաստանին, որ առաջարկել են։ Այս քաոսի հիմնական նպատակը ստեղծելն է մի իրավիճակ, որ հանրությանը բերեն այն տեսակետին, թե մենք ի վիճակի չենք պետություն ունենալու։ Պետք է այն հանձնենք սուբյեկտի, որի դաշնակության շնորհիվ մի մասը թուրքերը, մյուս մասը ռուսները վերցրին։ Մեր այլընտրանքը պետք է լինեն մեր պետական անվտանգությունը, ազգային շահերը, արտաքին քաղաքականության համաշխարհային վեկտորները, որովհետև մենք տեսանք, որ միաբևեռ կենտրոնացվածությունը մեզ տանում է կործանման։ Կարծում եք, միակենտրոնացվածությունը հանգեցրեց պատերազմի, պատերազմի առիթը բազմաշերտ է, բայց կարծում եմ, որ եթե վերլուծենք, սա մեծ հաշվով Մինսկի խմբի համանախագահ երկրների կոնսենսուսի արդյունք էր, որի նպատակն էր մադրիդյան սկզբունքի կյանքի կոչումը, և որի կնքահայրը, այսպես ասած, ռուս-թուրքական դաշինքն էր։ Լավրովյան պլանը կյանքի կոչվեց ռուս-թուրքական դաշինքի շուրջ։ Հանրությունը կմոբիլիզացվի ձեր շուրջը, մենք կներկայացնենք այն խնդիրները, որոնց լուծման այսօր հանրությունը սպասում է։ Հանրությունը փնտրտուքի մեջ է։ Եթե 17 կուսակցությունները փողոցում չլինեին, Նիկոլ Փաշինյանի իշխանության 7-ն ու 40-ը եղած կլիներ։ Եթե չես կառավարում դրսից, ինքնուրույն ես նշանակում է ներկայացնում ես քո ազգային պետական շահերը, մինչդեռ մյուսները ներկայացվում են դրսի ուժերի շահերը։ Մենք փորձելու ենք համախմբել, կստացվի լավ, չի ստացվի, կլինի ինչպես միշտ։ Սենսացիոն տեղեկություն Միեդից. Բաքուն բերեց ռուսական փաստարկները։ Ադրբեջանական կողմը Հադրութի խծաբերդ գյուղից գերեվարված զինծառայողներին փորձում է ներկայացնել որպես ահաբեկիչներ, ասել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանը։ Խոսքը դեկտեմբերի 12-15-ին հայկական վերահսկողության տակ մնացած հին թաղեր և խծաբերդ գյուղերի դիրքերի ուղղությամբ հարձակման ու ավելի քան 60 հայ զինծառայողների գերեվարման մասին է։ Միեդում ընթացող գործընթացում Ադրբեջանը պաշտոնական դիրքորոշում է հայտնել, որ խծաբերդի դեպքերով իրականացրել է հակաահաբեկչական օպերացիա, և զարմանալիորեն Հայաստանի պաշտոնական դիրքորոշմանը հակադրել է ռուսական և ադրբեջանական դիրքորոշումները։ Իրենց պնդումներով հնարավորություն է տրվել այնտեղ գտնվող զինծառայողներին լքել վայրը, սակայն վերջիններս ընդդիմացել են, չեն լքել, կատարել են հարձակում, որի արդյունքում կան զոհեր ադրբեջանական կողմից, ասել են նա։ Խծաբերդի ու հին թաղերի իրադարձություններին անդրադարձել են բազմիցս։ Ռուս խաղապահները այնտեղ են հայտնվել միայն ռազմական գործողությունների ժամանակ, թեև պետք է այնտեղ լինեին ավելի վաղ։ Հետո կասկածելի պայմաններում հայ զինծառայողները զինաթափվել են, նրանց մի մասը դուրս է բերվել, մյուս մասը գերեվարվել։ Կրեմլի խոսնակը հայտարարել էր, որ նման միջադեպերը գլխացավանք են ռուս խաղապահների համար։ Իրադարձությունների վերաբերյալ տեղեկությունները ցույց են տալիս, որ այդ գյուղերի հանձնումը տեղի է ունեցել ռուս խաղապահների մասնակցությամբ, թեև դա Երակոմ հայտարարության առաջին կետի խախտում էր։ Եվ ահա, պարզվում է Միեդում Բաքուն որպես հակափաստարկ բերել է ոչ միայն իր փաստարկները, այլև ռուսական կողմի հավաստիացումը, որ հայ զինծառայողները ոչ թե գերիներ են, այլ ահաբեկիչներ։ Ռուսաստանի համար ավելի ու ավելի դժվար է դառնում պահել միջնորդի իր քաղաքական դիրքավորում, և ավելի ու ավելի է բացահայտվում պատերազմի կողմ լինելու հանգամանքը թուրքերի հետ համաձայնություններով։ Բաքվի այս բացահայտումը պատահական չէ, անորոշ ու պայթյունավտանգ իրավիճակում Բաքուն փորձում է Արցախի դեմ ահաբեկչական պատերազմի հանցագործությունների հնարավոր միջազգային մեղադրանքները կիսել հակահայ Երակոմ հայտարարության հեղինակի հետ, առավել ևս այն պայմաններում, երբ հնարավոր է արևմուտքի միջամտությունը Արցախի խնդրին, կարգավիճակի, դեօկուպացիայի և պատերազմական հանցագործությունների հետաքննության հարցերով։